Կալանավոր ման մեջ գտնվող պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնեն ուզում է իր համար նույն պայմաններն ու արտոնությունները, որոնք ունեցել է Փաշինյանը, քննի չանձնարարողին ներկայանալիս։ Հիշեցնեմ, որ Փաշինյանը ըստ էության օրենքի խախտման պատերազմի հանգամանքները քննող անձնարարողը բաց ռեժիմով անցկացնելուց հետո պարտադրեց, որ բաց ռեժիմով անցկացվի, հայտարարեց, որ պատրաստ է այս հենց այս քնի չանձնարարի Փաշինյանին այդ ներկայանալուց հետո այդ անձնարարում, ինքը Տոնենը հայտարարեց, որ պատրաստ է նույնպես մասնակցել անձնարարի աշխատանքներին։ Անպիտան հրթիռների գործով առանձնապես խոշոր չափերի յուրացում կատարելու համար մեղադրվող Դավիթ Տոնենը Փաշինյանի հայտարարությունից հետո նման որոշում կայացրեց, և կառավարության նախկին նախարարն էլ իր պատասխան Փաշինյանի ուրեմն հայտարարություններին կասկածի տակ դրեց բացառապես իշխանական պատգամավորներով աշխատող հանձնաժողովի անկողմնակալությունը, ինչը էլ ավելի գրգռեց իշխանականներին, իսկ վարչապետի մասնակցությունից հետո ամեն դեպքում մտափոխվեց ու որոշեց, որ ինքն էլ պիտի ուրեմ հանձնի իր միտքը հասարակության դատին, ինչպես պատճառաբանել էր հաշվի առնելով հենց հանրային պահանջը։ Թեպետ իշխանական պատգամավոր Արմեն Խաչատրյանը նախապես հայտարարել էր, որ նիստն անցկացվելու է փակ ռեժիմով, սակայն Տոնենը դրան դեմ է ու ուզում է բաց ֆորմատով նիստի։ Կրկին իշխանական պատգամավորը նշել էր, որ Տոնենին տեղեկացրել են, որ նիստը փակ ռեժիմով է անցկացվելու։ Մինչդեռ արդեն այսօր պարզվեց, որ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննի չանձնարարողի նիստը փակ անցկացնելու համաձայնություն Դավիթ Տոնենը չի տվել, հայտարարում է Տոնենի պաշտպաններից մեկը, ակնհայտ կեղծիկ որակելով քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր քննի չանձնարարի անդամ Արմեն Խաչատրյանի երեկվա պնդումը, թե Տոնենին զգուշացրել են դրա մասին։ Ըստ Տոնենի պաշտպանական խմբի պաշտպանության նախկին նախարարը ևս մեկ անգամ պնդում է հրապարակային նիստի անցկացման իր պահանջը, կարևորում է դրան ընդդիմության ներկայացուցիչների մասնակցությունը և չի բացառում բացի հրապարակային և լուսաբանվող ձևաչափից նաև փակ քննարկման հնարավորությունը և անհրաժեշտությունը։ Ինչու է այս թեման առավել ակտիվացվում հենց այս փուլում, կա արդյոք նպատակ կրկին ստեղծել ինչ-որ տեղեկատվական աղմուկ, որը կշեղի հասարակությանը առանցքային կարևորության հարցերից, գուցե վերջապես մենք գտնում ենք մի փուլում, երբ ադրբեջանցիները վերջնականապես ապա լեգիտիմացում են օրինակ Լաչինի միջանցքը, պնդում են, որ արցախցիները պիտի վերաինտեգրվեն ու մեր իշխանությունները այս մասով կոնկրետ գործողությունների դրավեր չեն դիում։